Dan Depressions Metals կապան ընկերության տնօրեն Հրաչ Ջաբրայանն իր աշխատակիցներին հանգստյան 1.5 օր նվիրեց։ Նրա նախաձեռնությամբ ջաղաց հանգստյան գոտին հուլիսի 11-ին հյուրընկալել էր ընկերության աշխատակիցների ընտանիքներին և նրանց օրը կատարյալ տոն դարձրել։ Ուրախ երաժշտություն, բաց լողավազան, հետաքրքիր խաղեր ու առաջնություններ, հաճելի մթնոլորտ և վերջապես համեղ ուտեստներ, իսկ նպատակը մեկն էր՝ խրախուսել ընկերության աշխատակիցներին։ Շատ կարևոր է, որ մեր աշխատակիցները շփվեն իրար հետ, ինչպես նաև դնորենի և դնորենի ընտանիքի հետ։ Ափսոս իմ ընտանիքս դակավին չի հասել, բայց մյուս շաբաթ հուսամ հասնելու են։ Նպատակը այդ է, որ բոլոր աշխատակիցները, բացի աշխատակիցները իրար հետ շփվելու, ընտանիքները իրար հետ շփվեն, երեխեքը իրար հետ շփվեն, իրար ծանոթանան, իրար հետ խաղան, եթե ծանոթ չեն իհարկե, և միասին ընտանեկան միջավայրի մեջ ժամանակ անցկացնեն։ Ուրեմն որոշեցինք 2 օր անել, որպեսզի բոլոր աշխատակիցները կարողանան գան, քանի որ իհարկե բոլորը չեն հասնելու այսօր։ Բայց կարծում եմ, որ արդեն դնում եմ լավ դրամատության լինելու բոլորի համար, ոչ պաշտոնական, բոլորը խաղալու են, վազելու են, ցատկրտելու են, երեխեքի համար ինչ որ խամաճիկներ կան, խաղեր կան, բաներ կազմակերպված են Գայանեի կողմը, շատ լավ ժամանակ են անցկացելու բոլորս։ Ուրախ ժամանակ անցկացնելուց բացի Դանդի կապան ընկերության տաղանդավոր աշխատակիցները ցուցադրության էին ներկայացրել իրենց ձեռքի աշխատանքները, որոնք դուր եկան ընկերության գլխավոր տնօրենին։ Շատ տաղանդավոր աշխատակիցներ ունենք, հիմնարկում լիքը աշխատակիցներ կան, որ այսպես թաքցված տաղանդներ ունեն իրենք։ Ուզեցինք արից ստեղծել, որ իրենց աշխատանքից դուրս ունեցած տաղանդները աստեղ ներկայացնեն, լանգարչական, լացերակորձ եւ այլն, որտեղ իրենց աշխատակիցները գործընկերները կարան բոլորը տեսնան եւ գնահատեն իրենց աշխատանքները եւ ինչու՞ չէ գրնալ լավ պատվերներ ստանան եւ այլն դենց բաներ։ Դրա համար կարծում եմ, որ ճիշտ ժամանակն է այդպիսի բաներ անել, ուրիշ անակնկալներ ալ կան օրվա ընթացքին, որ իհայտ կան։ Պարզապես գիտեք ինչ է, աշխատանքից դուրս պետք է մարդը առիթ ունենա, լիցքաթափվի մի քիչ եւ կարծեմ, որ այսօր ճիշտ օրն է։ Հրաչ Ջաբրանի կարծիքով պետք է մշտապես կարևորել ընտանիքը։ Նա գտնում է, որ ամենօրյա աշխատանքը չպետք է խաթարի ընտանիքի միասնությունը։ Հաճախակի աշխատակիցներ մոտենում են, ասում են՝ «Պարոն Ջաբրան, իմ գինը շատ է հարկում ձեզ, իմ երեխեքը շատ են ուզում ձեզ ծանոթանան»։ Բնականաբար ես չեմ կարա բոլորի դուները այցելեմ։ Եվ իսկապես այսօր արի թե օրնակյան անամիջապես որ եկա, աշխատակցուիները մեկ եկավ, իր երեխու հետ ուզեց անպայման ուզում եմ երեխաս ձեզ հետ նկարվի։ Ինձ համար մեծ բադիվ է այդ բանը։ Ես էլ կուզեմ ծանոթանալ իմ աշխատակիցների ընտանիքներուն, հայ ընտանիքներին, ի վերջո հայ օջախներին, լավ գլա, որ այդ հարաբերությունները սերտանան։ Առաջին անգամ չէ, որ ընկերության տնօրենը հանդես է գալիս նմանատիպ նախաձեռնությամբ, սա հաստատում և գնահատում են ընկերության աշխատակիցները։ Շատ հաճելի է, որ նման միջոցառումներ է կազմակերպում։ Հատկապես շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն Ջաբրանին, որ չի մոռանում նման տոներ նշել և ժողովրդին կենցաղային հոգսերից մի քիչ կտրել, ասենք թեթև հանգիստ է կազմակերպում։ Բոլոր ընտանիքներին ցանկանում եմ երջանկություն, խաղաղություն, թող միշտ միասին լինեն։ Կցանկանայի մնացած ձեռնարկություններում նույնպես նշեին։ Ես այսօրվա համար ուրախ եմ և աշխատավորական կոլեկտիվի կողմից շնորհակալություն եմ հայտնում պարոն Ջաբրայանին այս նման միջոցառումը կազմակերպելու համար։ Եթե արդեն 7-րդ տարին է, որ մենք ընտանիքի օր նշում ենք, և օգտվելով առիթից, ես ուզում եմ փոխանցեմ նաև այն շնորհակալությունը, որ այսօր մեր կոմբինատում նոր երիտասարդ կադրեր ստացան լավ պաշտոններ, բարձր պաշտոններ, դա խոսում է այն մասին, որ տնօրենը վստահում է մեր ձեռնարկության երիտասարդությանը։ Շնորհակալություն նաև այդ երիտասարդներին, որոնք այդ վստահությունը չեն կորցնում։ Եվ այսօր մեր ձեռնարկությունը այդպիսին երիտասարդ ուժերով, թարմ ուժերով համալրված մի ձեռնարկություն է, որի համար մեզ ներդրում ունի մեր գլխավոր տնօրենը։ Միջոցառումը գնահատում եմ շատ լավ, թող մի քիչ շուշուտ լինի, Դանդի Ֆրեշը ոչում, կազմակերպի, բոլորս եկել եք ներկայացել ընտանիքներով, երեխաներով, թոռներով, ցանկանակ բոլորն էլ հաջողություն, մեզ էլ բարի ժամանց։ 1.5 օր ընկերության աշխատակիցներն անցկացրեցին հանգստյան համալիրում, իսկ նրանք, ովքեր հուլիսի 11-ին չկարողացան մասնակցել միջոցառմանը, դա կանեն հուլիսի 18-ին։ Հրաչ Ջաբրայանն այդ օրը ևս կանցկացնի իր աշխատակիցների և նրանց հարազատների հետ։